Սիրելի ուսանողներ, այսօր կխոսենք ստարտափների դասակարգման մասին, կփորձենք հասկանալ ստարտափների և փոքր բիզնեսների տարբերությունները, կցանոթանանք ստարտափների մի քանի յուրահատուկ տեսակների։ Ստարտափները դասակարգվում են ըստ մի քանի չափանիշների, օրինակ, ըստ ապրանքի բնութագրերի և վաճառքի շուկայի տարբերում են, հաջողակ պատճեններ։ Սրանք նախագծեր են, որոնք որոշ չափով օտարերկրյա նախագծերի կլոններ են։ Առաջին հերթին դրանք սոցիալական ցանցեր են։ Օրինակ՝ ՎԿոնտակտը ռուսական սոցիալական ցանցը։ Ինչպես պարզվեց, նման կրկնօրինակները շատ խոստումնալից են։ Ագրեսիվ այլ մոլորակայիններ։ Այս խումբը միավորում է ստարտափներին, որոնք կենտրոնացած են շուկայի հատվածը գրավելու և մրցակից ընկերություններին դրանից հեռացնելու վրա։ Ապրանքի շուկայական ներմուծումը կարող է իրականացվել իր ծախսային բացառիկ առավելության շնորհիվ։ Գորշ ձիուկներ։ Սրանց հեռանկարները պարզ չեն իրենց նորարարության պատճառով։ Մի կողմից այս ստարտափների ստեղծողները մեծ ռիսկի են դիմում, փորձելով դրանք առաջ մղել, իսկ մյուս կողմից հաջողության դեպքում նրանց երաշխավորված է հսկայական շահույթ։ Տարբերում են նաև գիտահետազոտահեն ստարտափներ, որոնք հիմնված են բարձր տեխնոլոգիաների վրա։ Ավանդական ստարտափներից են փոքր բիզնեսի ստարտափները, գնված ստարտափները, մասշտաբավորված ստարտափները, ճյուղավորող ստարտափները և սոցիալական ստարտափները։ Ինչով են տարբերվում ստարտափները փոքր բիզնեսից։ Բոլոր ստարտափների նպատակն է գրավել շուկան։ Կարևոր է մասշտաբը և արագ զարգացումը, ստացված ներդրումները հնարավորինս շուտ վերադարձնելու և շահույթ ստանալու համար։ Փոքր բիզնեսը կենտրոնացված է հիմնական կանոն եկամտի վրա, շուկայի ընդլայնումն ու նվաճումը կարող է չհետաքրքրել։ Ստարտափները նորարարական արտադրանք կամ ծառայություն են, որը դեռ շուկայում չկա։ Փոքր բիզնեսը հազվադեպ է կապված նորարարության հետ։ Ստարտափների ֆինանսավորման աղբյուրները հարկավոր են մեծ ներդրումներ։ Հաճախ դիմում են վենչուրային հիմնադրամներին, բիզնես հեշտակներին և ներդրողներին, գրանցվում են crowdfunding-ի հարթակներում։ Փոքր բիզնեսի սկսելու համար առավել հաճախ օգտագործվում են խնայողական կամ վարկային միջոցներ։ Ստարտափների աճի տեմպերը համեմատաբար արագ են և արագ է լինում շահութաբերությունը։ Փոքր բիզնեսին տարիներ շարունակ բնորոշ է կայուն ֆինանսական վիճակ։ Ստարտափները կարող են ունենալ իր առաջին խոշոր եկամուտը մի քանի տարում, քանի որ նոր պրոդուկտ ստեղծելը, շուկա դուրս բերելը և դրա ընդլայնումը ժամանակ է պահանջում։ Փոքր բիզնեսը կարող է շահույթ ստանալ իրենց գործունեության հենց առաջին իսկ օրվանից։ Ստարտափների գործունեության հեռանկարային ոլորտներն են։ Արդյունաբերական կարիքների համար նախատեսված ինտերնետային տեխնոլոգիաները, առցանց կրթությունը, բջջային հավելվածների մշակումը, գրելու համար նախատեսված սարքերը և աքսեսուարները, ծրագրային ապահովման մշակումը բիզնեսի համար, կիբերանվտանգությունը, նպատակային էլեկտրոնային առևտուրը և կանաչ տեխնոլոգիաները։ Այժմ ուսումնասիրենք մի քանի յուրահատուկ ստարտափների օրինակներ։ Ocean Bot նախագծի հեղինակները մտահոգված էին պլաստիկ շշերով հեղուկների օգտագործման աճով և օվկիանոսների աղտոտվածությամբ։ Նրանք ստեղծեցին գրավիչ դիզայնով բազմակի օգտագործման շիշ, որն օգնում է պաշտպանել ծովային կենդանիներին և փոխարինել իրենցից էկոլոգիական վտանգ ներկայացնող պլաստիկ շշերը։ Վրան մանթիս, բազմակողմանի ցանցաճոճ է, նախատեսված զբոսաշրջիկների համար, ովքեր ճանապարհորդելիս չեն օգտագործում ծանր հանդերձակ, բայց դրսում անձրևից պաշտպանվելու կարիք ունեն։ Մոլեկուլային սուրճ ատոմը պատրաստված է առանց սուրճի հատիկների, հիմնական ցուցանիշները՝ գույնը, հոտը, համը, հիմնական տարը՝ կոֆեինը, պահպանված են։ Միակ հատկությունը, որը քիմիկոսները հանել են իրենց սուրճից, դառնությունն է,
որը սպառողների մեծամասնությունը չի հավանում։ Սուրճի սիրահարները չկարողացան տարբերել մոլեկուլային սուրճը սովորական Starbucks-ից և նույնիսկ այն անվանեցին ավելի համեղ։ Ստարտափների ֆինանսավորումը։ Դասական բիզնեսները, որպես կանոն, սկսում են իրենց գործունեությունը ձեռնարկա տիրոջ անձնական միջոցների հաշվին։ Իսկ նոր ընկերությունը, նույնիսկ եթե այն ոչ կոմերցիոն ստարտափ է, բացի հիմնադրի խնայողություններից, հաճախ պահանջում է արտաքին ներդրումներ։ Ֆինանսավորման աղբյուրները կարող են լինել։ Խումբը ինքնուրույն փորձում է գտնել ֆինանսավորում հատուկ հարթակների միջոցով։ Հաջորդ ֆինանսավորման աղբյուր կարող է հանդիսանալ վենչուրային կապիտալ։ Եթե ընկերությունն ունի տեսանելի ներուժ, այն կարող է գրավել մասնագիտական ֆոնդերի ուշադրություն։ Արագացուցիչներ և ինկուբատորներ։ Ոչ բոլորը գիտեն, թե ինչ է ստարտափ ակսելերատորը։ Սա հատուկ ծրագիր է, որն ապահովում է երիտասարդ նախագծի զարգացման ամբողջական ռազմավարությունը, ինչպես նաև ֆինանսավորման ուղիները։ Գործընկերություն։ Ստարտափը կարող է աջակցություն ստանալ ոչ միայն մասնավոր ներդրողներից, այլև խոշոր ընկերություններից։ Եվ գործարար հրեշտակներ, սրանք ներդրողներ են, ովքեր իրենց սեփական գումարները ներդրում են բիզնեսում դրա մասնաբաժնի կամ դրա եկամուտի տոկոսի դիմաց։ Այսօր այսքանը, կհանդիպենք։